Դեկտեմբերի 15-ի լրահոսով Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում իրական լուրերը տաղավարում առաջիկա րոպեներին աշխատի Յուրա Վահանյանը, բարև ձեզ։ Երևանում որոշ քաղաքական գործիչներ դժգոհություններ են հայտնում հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման աջակցելու Ռուսաստանի ջանքերից եւ խոսում 2020-22 թվականներին ամենաբարձր մակարդակով երակողմ համաձայնագրերի անարդյունավետության մասին, այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, ընդգծելով, որ անհրաժեշտություն կա պարզաբանել այդ հարցերը։ Նրա խոսքով համաձայնագրերը մնում են ուժի մեջ, կողմերից ոչ մեկը հետ չի վերցրել իր ստորագրությունը դրանց վերաբերյալ։ Զախարովան վստահեցրել է, հաշվի առնելով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի բացակայությունը, իրենք չափազանց վտանգավոր են համարում կարևոր փաստաթղթերից հրաժարվելու փորձերը։ Նման քայլն անխուսափելիորեն կբերի լուրջ ռիսկերի, առաջին հերթին հենց Հայաստանի համար արևմտյան կեղծ միջնորդների օգնությամբ հնարավոր չի լինի կանգնեցնել այդ մարտահրավերները։ Հայաստանն իրացնելով ինքնապաշտպանության եւ պետական պաշտպանության իր ինքնիշխան իրավունքը, որը չի կարող լինել որևէ քննարկման առարկա, բոլորովին վերջերս նոր ռազմատեխնիկական համագործակցության համաձայնագրերը կնքել տարբեր եվրոպական երկրների հետ, ինչը չէր կարող չզայրացնել ռուսներին։ Ստեղծված իրավիճակն ու զուգահեռ ընթացող իրադարձությունները փորձել է վերլուծել Անդրանիկ Ավետիսյանը։ Ռուսաստանի իշխանությունները կրկին օգտագործում են իրենց երկու հիմնական աշխարհաքաղաքական գործիքները՝ մերժում, ցանկացած հարցում որևէ մեկի մասնակցության ամբողջական կամ մասնակի։ Ես այստեղ չեմ եղել, դրա հետ կապ չունեմ, ընդհանրապես տեղյակ չեմ, ոչ ոք ինձ տեղյակ չի պահել եւ դախապեությունն է տրամաբանությամբ։ Դրա վառ օրինակը Պուտինյան վերջին մտքերի գոհարներն են։ Ասել է, թե Ռուսաստանը չէ, որ հրաժարվել է Արցախից։ Դա Հայաստանն էր, որ ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս։ Երկրորդ գործիքը դա քծոցին է։ Խաբել գործընկերոջը կամ դաշնակցին, բանակցելով նրա թիկունքում։ Կրկին ստիպված ենք մեջ բերել Կրեմլյան գոհարները։ Ռուսաստանի առաջնորդի խոսքով վարչապետ Փաշինյանի բացակայությունները պայմանավորված են հայաստանյան գործընթացների հետ եւ կապված չեն այդ ինտեգրացիոն միավորումների հետ աշխատանքը չշարունակելու հետ։ Ավելին, ըստ Պուտինի, ԱՊՀ-ին, ՀԱՊԿ-ին ու ԵԱՏՄ-ին անդամակցությունը դադարեցնելը հայաստանի շահերից չի բխում, եւ նա դա ասում է այն բանի ֆոնին, որ Հայաստանը օրեցօր ավելի է մոտենում Եվրամիությանը։ Հայաստանի եվրոպական դաշնակիցները գնալով ավելանում են՝ Ֆրանսիա, Գերմանիա, Մեծ Բրիտանիա, Հունաստան եւ Կիպրոս։ Հայաստանն իրացնելով ինքնապաշտպանության եւ պետական պաշտպանության իր ինքնիշխան իրավունքը, որը չի կարող լինել որևէ քննարկման առարկա։ Բոլորովին վերջերս Հունաստանի եւ Կիպրոսի հետ ռազմատեխնիկական համագործակցության համաձայնագրեր է կնքել, ինչը համաձայնեք, որ չի կարող չզայրացնել ռուսներին։ Իսկ Կրեմլը այն աստիճան է նյարդայնացած, որ պահաբաս չի թողնում Հայաստանի իշխանություններին ցույց տալու, որ դեռ իրենից ինչ-որ բան է ներկայացնում, ունի որոշիչ դեր եւ ինքն է իրավիճակի տերը։ Դրա վառ օրինակը վերջերս Գյումրիում տեղի ունեցած սկանդալներ, կամ ավելի ճիշտ լինի ասել խայտառակությունը, երբ ռուս ռազմական ոստիկանները Հայաստանի տարածքում ոչ միայն որոնել, այլ նաև կարանավորել էին ռուսաստանի քաղաքացու, ով իրենց փախել էր բանակից։ Համաձայնեք, որ մեղմ ասած նորմալ չէ, երբ ռուսաստանի հրամանով Հայաստանում փաստացի մարդ են առևանգում։ Ավելին նորմալ չէ այն, որ մինչ հայաստանյան իրավապաշտպանները եւ լրատվամիջոցները ընդգծում են, որ ռուսաստանյան իրավապահները իրավունք չունեն գործել Հայաստանի տարածքում եւ նման քայլով կոպիտ կերպով խախտում են երկրի ինքնիշխանությունը, Հայաստանի պետական մարմինները օրեր շարունակ լռեն։ Ինչևէ, որպես ինչ շապով պատասխան կարելի է դիտարկել դեպի ծով ելք չունեցող զարգացող երկրների նախարարական հանդիպումը, որը կրում էր խթանելով հավասար, մարջելի եւ ներառական տրանսպորտային փոխկապակցվածությունը, հանուն-կայուն եւ դիմակայուն տնտեսությունների խորագիրը։ Այն ՄԱԿ-ի հետ համատեղ Հայաստանում երբևէ կազմակերպված ամենախոշոր միջոցառումներից է։ Ինչու ենք մենք կարծում, որ այդ միջոցառումը կարելի է դիտարկել որպես պատասխան քայլ, որովհետեւ համաձայնեք, որ դրան հաջորդած վարչապետ Փաշինյանի հանդիպումները Հայաստանում ԱՄՆ դեսպանի, ՄԱԿ գլխավոր քարտուղարի տեղակալ դեպի ծով ելք չունեցող զարգացող երկրների հարցերով ՄԱԿ բարձր ներկայացուցչի, Ռուսաստանի փոխվարչապետի եւ ՄԱԿ-ի եվրոպական տնտեսական հանձնաժողովի գործադիր քարտուղարի հետ հանդիպումները դժվար թե կրեին առօրյա բնույթ։ Ինչևէ, մենք կրկին ստիպված ենք վերհիշել Զախարովյան վերջին ցնդաբանությունները, որովհետև նա հանդես էր եկել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման շուրջ մեկնաբանությամբ։ Ըստ էության, կրկներով Ադրբեջանի մեղադրանքները, իր վրա վերցնելով Ալիևի դատապաշտպանի եւ Ադրբեջանի ԱԳՆ դերերը։ Ըստ նրա, Հայաստանը Լաչինի միջանցքը օգտագործել է Արցախ զենք ուղարկելու նպատակով։ Ավելին, հայկական
ծինված ուժերը դուրս չեն բերվել Արցախից։ Ինչն էլ դարձել էր ադրբեջանական վերջին ագրեսիայի պատճառ։ Ռուսները վերջին օրերի ընթացքում մի քանի ոչ ադեկվատ հայտարարություններ են արել բոլոր դիվանագիտական հարցերի վերաբերյալ։ Նախ Agitprop-ի, այն է, ռուսական հեռուստաալիքների խախտումների մասին։ Սկզբում ասում են, թե ընդունել են այն փաստը, որ եղել են խախտումներ, իսկ մի քանի ժամ անց ասում են, թե խախտման ապացույցները իրենց չեն ներկայացվել, բայց եթե ապացույցները չեն ներկայացվել, եւ իրենք դեռ մի թուղթ են ստորագրել, ըստ որի ընդունել են խախտումների փաստը, ապա բոլոր հարցերը ոչ թե հայկական կողմի հետ են, այլ Կրեմլյան հիմար աշխատակիցների, ովքեր բանից անտեղ եկեն։ Ինչ վերաբերվում է հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման վերաբերյալ Կրեմլյան դիրքորոշմանը, եկեք ֆիքսենք, որ իրականությունից կտրված ստերով ու կեղծիկներով Լեսուն Զախարովան ընդունակեց իծաղեցնել անգամ եփացավին։ Էլ չենք ասում խնդրին քիչ թե շատ տեղյական ցած։ Փորձենք կետ առ կետ մեկնաբանել նրա հերթական ցնդաբանությունը։ Երկու համազայնագրերը չեն կարող ճանաչել որևէ այլ ընտրանք, թեկուզ միայն այն պատճառով, որ դրանք սկսել են խախտվել ռուսների կողմից, հենց օրինակ Խծաբերդում եւ Հինթաղերում, այդ թվում Ռուսաստանի ակտիվ մասնակցությամբ։ Բոլորի համար փաստ է, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները դե ֆակտո չեն իրականացվում, քանի որ Ադրբեջան ռուսների լիակատար թողտվությամբ իրականացրել էր էթնիկ զտումներ։ Մինչդեռ Հայաստանը բարեխեղճորեն կատարել էր պայմանագրի բոլոր կետերը, չնայած նրան, որ դրանք բազմիցս խախտվել են Ռուսաստանի եւ Ադրբեջանի կողմից։ Բավական է հիշել հենց թեկուզ Լաչինի միջանցքի դաժան շրջափակումը, ինչպես նաեւ Քարագլուխի եւ Փարուխի իրադարձությունները։ Նույնիսկ դրանից հետո Հայաստանը մշտապես վերահաստատել է ինքնիշխանության եւ իր իրավասության հիման վրա հաղորդակցությունների բասման իր հանձնառությունը։ Մի խոսքով, այն ինչ ասում են Ռուսաստանի ղեկավարն ու ագնետիկինը Հայաստանի մասին, եկեք ֆիքսենք, որ նախ ասում են արդարանալու եւ երկրորդ ինչ որ բան հասկացնելու համար։ Ամեն դեպքում, եթե Ռուսաստանին ինչ որ բան դուրս չի գալիս, համաձայն եք, որ նա շատ հանգիստ կարող է լուր հավաքել իրերը եւ մի քանի օրվա ընթացքում հեռանալ Հայաստանից։ Նրանց պահող հաստատ չկա։ Եվ որպես հետգրություն, այսպիսով դատելով վերոնշված փաստերի համադրումից, միանշանակ կարող ենք պնդել, որ Ռուսաստանը հանգիստ չի թողնելու մեզ։ Դրա վառապասույցը Կրեմլի եւ Կրեմլամերձ գործիչների միմյանց հակասող գործողություններն ու քայլերն են։ Ռուսաստանի ԱԳՆ-ի գրեթե պաշտոնական ուլտիմատումը Հայաստանին, երբ հաշվի չառնելով անգամ այն հանգամանքը, որ Երևանն ու Բաքուն ուղիղ բանակցությունների արդյունքում ռեալ քայլեր են կայացնում, օրինակը նույն գերիների փոխանակությունը, նույնիսկ երկու նախադասությամբ ընդունելով կատարված փաստը, ռուսական ԱԳՆ-ն գրեթե բաց հայտ ափսոսանք է հայտնում, որ իրենք մասնակցություն չեն ունեցել այդ գործերում։ Մինչդեռ Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալը ողջունում է կատարվածը։ Ինչպես կարելի է բնութագրել, եթե ոչ դավաճանություն, Ռուսաստանի այն հայտարարությունը, որ Հայաստանը Լաչինի միջանցքով զենք է մատակարարել պաշտպանության բանակին։ Պարոնայք խաղաղապահներ, ինչպես կարող է Հայաստանը զենք մատակարարել առանց ձեր գիտության։ Չէ՞ որ Լաչինի միջանցքը 2020 թվականի նոյեմբերից գտնվում էր ձեր վերահսկողության ներքո։ Նշանակում է, որ Ռուսաստանը ստում է բոլոր, այդ թվում ամենաբարձր մակարդակներում։ Պուտինը և Զախարովան մեղադրում են Փաշինյանին Արցախը հանձնելու մեջ, իսկ Բելարուսի նախագահը բարասիորեն նախորին հայտարարում է, որ Արցախյան ֆիասկոյում Հայաստանի վարչապետը մեղավոր չէ, որ մեղավորները նախկին նախագահներն են։ Սուտն ու կեղծիկը ստացել են պաշտոնական տեսք, և ռուսական կողմն այնքան է ստել, որ անգամ ինքն է հավատում իր կեղծիկներին։ Դրա վառ օրինակը Մոսկվայում անցկացված ինչ որ Եկատերինյան ֆորումն էր, որտեղ Շեկլիկ քարտուղարուհին նույն ինքը Մաշա Զախարովան հայտարարում էր, որ Ռուսաստանն իր պատմության ողջ ընթացքում երբևիցե չի վարել գաղութային նվաճողական քաղաքական կանցում, այսինքն չի եղել Կովկասին տիրելու 100-ամյա պատերազմը, չեն եղել հարավային Կովկասի համար պատերազմները, չի եղել ռուս-շվեդական, ռուս-թաթարական պատերազմը։ Ցուցակը կարելի անվերջ շարունակել, քանի որ Ռուսաստանի ողջ պատմությունը պատերազմների շարան է, զավթողական նպատակներով։ Անդրանիկ Ավետիսյան, Գագիկ Մկրչյան, Իրական լուրեր։Պաշտոնական լրահոսից Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ, ՄԱԿ-ի Եվրոպական տնտեսական հանձնաժողովի գործադիր քարտուղար Տատյանա Մոլչանի հետ, այս մասին հայտնում են արտգործ նախարարությունից։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի և ՄԱԿ-ի կառույցների, այդ թվում ՄԱԿ-ի Եվրոպական տնտեսական հանձնաժողովի միջև համագործակցության ընդլայնման, համատեղ ծրագրերի իրականացմանն առնչվող հարցեր։ Անդրադարձ է կատարվել ոլորտային, այդ թվում էներգետիկ և ենթակառուցվածքների զարգացման ուղություններով հետագա համագործակցության հնարավորություններին և ՄԱԿ-ի կայուն զարգացման նպատակների իրականացմանը։ Արարատ Միրզոյանը և Տատյանա Մոլչանը մտքեր են փոխանակել նաև տարածաշրջանային հարցերի շուրջ։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի կառավարության մշակված խաղաղության խաչմերուկ ծրագրին, խաղաղության օրակարգի և ակնկալվող տնտեսական առավելությունների համատեքստում։
Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այսօր տեղի է ունեցել խորհրդակցություն, որին մասնակցել են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը ներկայացնող շուրջ 30 ընկերությունների ներկայացուցիչներ։ Հանդիպման սկզբում վարչապետը նշել է, որ խորհրդակցության նպատակն է հասկանալ, թե ինչ խնդիրներ կան ոլորտում, պարզել ոլորտի զարգացման նպատակով կառավարության կողմից իրականացվող քաղաքականության արդյունավետությունը, ինչպես նաև քննարկել առաջիկա անելիքները։ Մեր այսօրվա հանդիպման նպատակը հետևյալն է՝ պարզել, թե ինչպես եք զգում դուք ձեզ այսօրվա միջավայրում, մասնավորապես ինչ արձագանք ունեք մեր քաղաքականությունների վերաբերյալ և ինչ պատկերացումներ ունեք ոլորտի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի հետագա զարգացման համար և նաև քննարկենք առաջկա շրջանի մեր քաղաքականությունները, անելիքները և պատկերացումները։ Պաշտոնական այցով Ուրուգվայում գտնվող նախագահ Վահագն Խաչատուրյանն այսօր այցելել է Մոնտեվիդեոյի Սուրբ Ներսես շնորհալի եկեղեցի և հանդիպել Ուրուգվայի հայոց թեմի առաջնորդ Տեր Հակոբ Արքեպիսկոպոս Գլնջյանի հետ։ Թեմի առաջնորդը շնորհակալություն է հայտնել նախագահին այցելության համար և շեշտել նման այցերի կարևորությունը Հայաստան-Սփյուռք կապերի ամրապնդման համար։ Հանրապետության նախագահը շնորհակալություն է հայտնել ջերմ ընդունելության և խոսքերի համար։ Հանդուրարանի է Սփյուռքում երիտասարդ այցելությունը։ Սա մենք բոլորս գիտենք և բոլորս էլ այդ հանգամանքը աշխարհի առնելը մեր մեծ գնահատանքի ենք արժանացնում, հենց եկեղեցու կարևորագույն աշխատանքը պատմական նշանակություն ունեցող գործը, որ արել է եկեղեցին, վստահ եմ, որ դուք և ինչ որ արել եք 40 տարի ընթացքում այս համայնքում շարունակելու ենք այդ պատվապետ գործը և դրա արդյունքում է, որ Ուրուգվայում համայնքը կա, Ուրուգվայում ներկայացված է և այդ համայնքը մեծ գնահատանքի արժանացել է Ուրուգվայի իշխանությունների և ժողովրդի կողմից։ Ավելի ուշ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Մոնտեվիդեոյում այցելել է Հայաստան հրապարակ և հարգանքի տուրք մատուցել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Նախագահի անունից ծաղկեպսակ է դրվել զոհերի հիշատակին նվիրված խաչքարի մոտ, այնուհետև Ուրուգվայի խորհրդարանի պատգամավոր Պեդրո Խիստոնյանի, առողջապահության փոխնախարար Խոսե Լուիս Մաջյանի և հայ համայնքի ներկայացուցիչներ Դիեգո Կարամանուկյանի ուղեկցությամբ նախագահ Վահագն Խաչատուրյանը շրջել է հրապարակում ծանոթ ցել հուշահամալիրի կառուցման պատմության դրվագներին։ Իրականում շնորհիվ նաև այստեղ ապրողներին ձեզ, հենց մենք կարողացել ենք ներկայանալ Ուրուգվայում և ներկայացնում ենք Հայաստանի Հանրապետությունը։ Ուրիշներին շնորհակալություն երախտագիտություն հայտնել ձեզ, որ դուք կարողացել եք ձեր աշխատանքով, ձեր ստեղծագործական աշխատանքով Ուրուգվայի պետության կայացման ձեր մասնակցությամբ արժանի տեղ գտնել Ուրուգվայի պետության մեջ և իրոք շատ գնահատված եք և շատ կարևոր հանգամանքը, որովհետև դուք հայ լինելով հանդերձ նաև Ուրուգվայի հանրապետության քաղաքացի և ունեք այն պարտականությունները, որ ունեք և կարծում եմ այն վստահությանը, որ արժանացել ենք նաև մենք որպես հայեր և այս գեղեցիկ տեղ ունենք այս հուշարձանը կամ այս հուշահամալիրը, հենց պայմանավորված է դրանով։ Այսուհետ Հայաստանից դուրս գալու համար մեր երկրի օրենսդրությամբ սահմանված Հայաստանի քաղաքացիների անձնագրերում օտարերկրյա պետություններում վավերականության ժամկետի վերաբերյալ նշում, այսինքն ելքի, կլոր կնիք կատարելու վերաբերյալ պահանջ չի գործելու։ Այս մասին հայտարարությունը տարածել է Հայաստանի ներքին գործերի նախարարությունը։ Օրենքնուժի մեջ կմտնի 2024 թվականի հունվարի 1-ից մինչև 2023 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ Հայաստանի սահմանը հատող անձանց համար կարգավորումը դեռ գործում է և կնիքի առկայությունը անձնագրում պարտադիր է։ Պետական եկամուտների կոմիտեն կանխել է առանձնապես խոշոր չափի 1 միլիոն ամերիկյան դոլարին համարժեք դրամի մաքսանենգության դեպք, մանրամասները տեսանյութում։ Պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության Զվարթնոց բաժնի և Արևմտյան Մաքսատուն վարչության ուղևորների մաքսային հսկողության բաժնի աշխատակիցները մշտապես ուշադրության կենտրոնում են պահում Հայաստանի Հանրապետության օթային սահմանով սահմանված կարգի խախտմամբ տեղափոխվող կանխիկ դրամական միջոցների տեղափոխման դեպքերը։ Համատեղ բացահայտվել է Հայաստանի Հանրապետության պետական սահմանով առանձնապես խոշոր չափի գումարի մաքսանենգության դեպք։
Սույնթվականի դեկտեմբերի 14-ին ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչության Զվարթնոց բաժնի եւ Արևմտյան մաքսատուն վարչության աշխատակիցները համատեղ մաքսայինս կողության կանաչ ուղուկի ծահատելուց հետո իրենց լիազորությունները իրականացնելիս Զվարթնոց օթանավականի ուղևորային համալիրի մաքսայինս կողության գոտում զննման են ենթարկել Միլան Երևան չվերթով ժամանած Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության քաղաքացի ՎԱ-ին պատկանող ուղեբեռը։ Իրականացված մաքսային հսկողության արդյունքում բացի անձնական օգտագործման ապրանքներից հայտնաբերվել է չհայտարարագրված 1 միլիոն ԱՄՆ դոլար գումար, որից 1000 հատը 50 ԱՄՆ դոլար անվանական արժեքով թղթադրամներ են եղել, 9500 հատը 100 դոլար անվանական արժեքով թղթադրամներ։ Փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 251-րդ հոդվացի հատկանիշներով կազմվել է մաքսանեգության դեպքի վերաբերյալ արձանագրություն և նյութերի հետ միասին դրամատրվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով 3-7 ամերիկացի օրենսդիրները կոչ են արել կոշտացնել Վաշինգտոնի դիրքորոշումն Իրանի նկատմամբ, քանի որ Թեհրանը ջանքեր է գործադրում ընդլայնել Իսրայելի և Համասի միջև հակամարտությունը։ Հոկտեմբերի 17-ից Իսրայելի դեմ Համասի հարձակումից 10 օր անց Իրանամետ ուժերն ավելի քան 90 գրոհ են իրականացրել մերձավոր արևելքում տեղակայված Միացյալ Նահանգների ստորաբաժանումների դեմ։ Որոշ հանրապետական կոնգրեսականներ Բայդենի վարչակազմից պահանջում խստացնել պատժամիջոցներն Իսլամական Հանրապետության նկատմամբ։ Օրեր անց, երբ Իրանի աջակցությունը վայելող Յեմենի Հութի ապստամբները գրոհեցին ԱՄՆ ռազմանավը Կարմիր ծովում, Իրանի արտգործնախարարը նախազգուշացրեց Վաշինգտոնին Իսրայել-Համասի հակաբարտության ուղղությամբ տարվող ամերիկյան քաղաքականության առաջությամբ։ Ցանկացած պայի կարող է տեղի ունենալ անկառավարելի և անկախատեսելի պայթյուն, սա այն է, ինչ ամերիկացիները ցայսօր չեն գիտակցել և եթե առաջիկայում չհասկանան, հետևանքները կազդեն ԱՄՆ-ի վրա։ Հանրապետական օրենսդիրները վստահ են, Բայդենի վարչակազմի քաղաքականությունն է նպաստել, որ Իրանը նման կեցվածք ընդունի։ Իրանը մեծացնում է իր կշիռը մերձավոր արևելքում Յեմենից մինչև Գազա, ուր Թեհրանը կամ նրա ենթակա ուժերը ուղղակի գրոհում են ԱՄՆ ռազմական օբյեկտներն ու ռազմանավերը, ըստ էության, առանց հետևանքների։ Հանրապետականները նաև քննադատել են Բայդենի վարչակազմին իրանական 6 միլիարդ դոլարի ակտիվները ապասարեցնելու շուրջ Թեհրանի հետ այս տարի ձեռք բերված համաձայնության համար, որի դիմաց Իրանը ազատ արձակեց ամերիկացի 5 պատանդների։ Երբ այս կառավարությունը փող է տրամադրում Իրանին կամ թույլատրում է պատժամիջոցները, արդյունքում ֆինանսավորում է ահաբեկչական գործողությունները, որոնք ուղղված են Իրանի ժողովրդի, Իսրայելի ժողովրդի և մի օր շուտով վախենամ Միացյալ Նահանգների ժողովրդի դեմ։ Ներկայացիչների տունը երկու կուսակցությունների աջակցությամբ ընդունեց No Funds for Iranian Terrorism Act օրինագիծը, որի նպատակը վերահիշյալ 6 միլիարդի վերստին սառեցումն է։ Իրանը կարող է կրկին առավելություն ստանալ այս պատանդներին ազատ արձակելուց հետո ամերիկացի նոր պատանդ վերստելով, փորձելու ենք թույլ չտալ դա, սա լեգիտիմ գործարք չէ, երբ ամերիկացիները պատանդ են պահվում։ Ամերիկացի օրենսդիրները վստահ են Իրանում ժամանակ առ ժամանակ ծագող բողոքի ցույցերը, ուր ակտիվ են հատկապես իրանցի կանայք, վկայում են, որ ռեժիմի փոփոխությունը ի վերջո սկիզբ կառնի երկրի ներսից։ Անհրաժեշտ է բարձրաձայնել Իրանի կանանց խիզախության մասին, որը յուրաքանչյուր իրանցու ազատության համար է։ Ամերիկացի օրենսդիրները 3-7 վերստին ներկայացիչների պալատին են ներկայացրել բանաձևի մի նախագիծ, որը արտահայտում է ԱՄՆ-ի աջակցությունը Իրանում ժողովրդավարական ու աշխարհի կարգերի հաստատմանը և միջուկային զենք ստեղծելու ծրագրերից հրաժարվելուն։ Քեթրին Գիբսոն, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Եվ եղանակային կանխատեսումների մասին, դեկտեմբերի 16-ից 18-ը Հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին կբարձրանա ևս 7-ից 10 նիշով։ Իսկ մենք նախատեսել էինք այսքանը, ես ձեզ մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր, կհանդիպենք։